Ռուսաստանում պետք է ներկայացնեի հայ համայնքը։ Ճիշտ ասած, մենք փառատոնի մասին տեղեկացվել ենք ազմակերպիչների կողմից։ Ես տեղեկացա Անայից։ Արդյունքում, քանի որ ես փառատոնի հոգեբան խորհրդատուն եմ, այսպես ասեմ, արդյունքում նպատակն է ազգային ոգին, սերը դեպի ազգային արմատները վերականգնելն է։ Ցանկացել եմ, որ Արցախը ներկայացնեմ։ Այնպես որ շատ ուրախ ենք, որ մասնակցում ենք այս փառատոնին։ Պետական մակարդակի պետք է հասնի։ Նռները տարվա խորհուրդն ունեն, խաչը քրիստոնեության նշան է։ Ես Մակար Մնացականյան եմ, ես ներկայանում եմ ազգային տարազում։ Մուսիկա։